ԶԳՍՏ կամ զորային գույքի ստանդարտավորման տեխնոլոգիաներ։ Հայաստանում տեքստիլ արդյունաբերությունն իրենց ուսերին են տանում հենց այսպիսի մասնավոր արտադրողները, որոնք ամեն օր շուկայում պայքարում են, որպեսզի դու ընտրես հայկականը եւ ոչ թուրքականը կամ ռուսականը։ Իսկ հիմա պատրաստվենք ծառայության ԶԳՍՏ-ի պրոֆեսիոնալ համազգեստով։ Տակտիկական շնչող շապիկ։ Տակտիկական տաբատ իր ծնկակալներով եւ 14 գրպաններով։ Լեռնեցի բարձրորակ մարտական կոշիկներ։ Մարտական գոտի իր լրակազմով, նախատեսված ատրճանակի պահեստատուփի, լուսային, ծխային կամ բեկորային նռնակների ու հավելյալ գործիքների համար։ Զրահակիր։ Հիմնական զենքի պահեստատուփի ենթապայուսակներով։ Հավելյալ զինամթերքի և գործիքների ենթապայուսակներ մեջքի հետևում։ Ամերիկյան 3A կամ ռուսական BR-2-10-ի տակտիկական սաղավարտ, որը կարելի է համալրել ակտիվ ականջակալներով, GoPro-ով, ջերմատեսիլ կամ գիշերատեսիլ սարքով։ Հավելյալ ցերեկային բալիստիկ ակնոցներ։ ԶԳՍՏ-ի այս բարձրորակ համազգեստն այնպես է մոդելավորված, որպեսզի առաջին անհրաժեշտության պարագաները լինեն արագ հասանելի։ Հիմնական կամ առաջնային պարագաների գոտի, մինչև 3 վայրկյանի հասանելիություն։ Հիմնական զենքի պահեստատուփի ենթապայուսակներ։ Կապի միջոցի պատյան։ Երկրորդային զենքի պատյան, տուռնիկետ կամ ժգուտ։ Երկրորդային գոտի, 3-ից 7 վայրկյան հասանելիություն։ Ատրճանակի պահեստատուփի կողապայուսակ, լուսային, ծխային կամ բեկորային նռնակների ենթապայուսակ, GPS-ի, եռաչափի, հեռադիտակի կամ այլ մասնագիտական իրերի ենթապայուսակ։ Երրորդային գոտի, 7-ից ավել վայրկյանի հասանելիություն։ Պահեստային զինամթերքի, սննդի, առաջին օգնության միջոցների և գործիքների ենթապայուսակներ։ Դե ինչ, ընկերներ, մեծածախ և մանրածախ գնումների համար կարող եք այցելել zgst.am։ Բարին ընդ ձեզ։